Ես հիմա գտնվում եմ Վայքում պապիկիս հետ, դա նշանակում է, որ ձեզ սպասվում է շատ հավես վլոգ։ Քանի որ այնտեղ կան լիքը փոքրիկ բալիկներ, մենք առանց կոնֆետ ուղղակի չենք կարող այնտեղ գնալ։ Դրա համար լիքը կոնֆետներ ենք հիմա վերցնում, հոմով հոմով։ Քանի որ ես երեխա փչացնելու մասնագետ եմ, դրա համար մենք կգնենք չիպսեր։ Դեռ այսպիսի տեսք ունի մեր կարզինկան։ Տեսնենք էլ ինչեր կարելի է վերցնել։ Ավելացնում ենք նաև այսպիսի կոնֆետներ։ Գնումները կատարեցին, հիմա պապիս զանգեց, ասեց արագացրա, Էլեն ջան։ Նստեմ տաքսի ստեղից ու գնամ պապի հենց տուն, այնտեղից շարժվենք։ Գնացի։ Պապի հետի trip-ները լրիվ այլ են, երեխեք։ Գնացինք։ Երեխեք, արդեն հասանք Վայք։ Ես բնականաբար ամբողջ ճանապարհին քնել եմ։ Հիմա նայեք, հասել ենք Վայք, բայց պետք է նստենք մեքենա, որ հանենք սարի գլուխ, որովհետև ազատենք գյուղը գտնվում է սարի գլխին։ Դուր ես էլ գցեմ։ Ապես վարպետ։ Բանаш ճանապարհ։ Օխ, համով ջուր։ Դիզեց։ Պապին գնաց ձմերուկի հետևից։ Բա որ ասեմ ծանր են։ Աստված։ Մի վայրկյան։ Մի վայրկյան բացելու տեղն եմ հանգա։ Ջուրներն է կար, մի 5 կիլոանոց էլ ունեն։ 5-ը հեչ։ Մեծ պետք է որ լավ լինի։ Ասա, եղած նոր իմացա, որ դու ես։ Մի դու ես կտամ։ Դու կտաս աղբոր։ Ինձ պետքա բաց թողեք, սրից այս Խամեղնեկի։ Մի բան մենակ էլ են չուն, Ստեփան չկե։ Ոնց ես ախպեր։ Հայցեց։ Այդե։ Վրքենը տեսան։ Հա? Էլ մատս չի թեքվել մի քիչ ներքև։ Հա։ Ոնց ես։ Բարի, ձակու։ Բարի։ Բարի։ Օ, երեխեք, հələ նայեք։ Թզի ծառը։ Մենայք, մեղվի փեթակներն են։ Այ չգիտեմ։ Այս հանգստությունից էր ինձ պակասում։ Չի։ Մոշ ենք ուտում։ Հա, ոչ շատ համով է։ Խաղալիք է իր համար։ Աստված, տարավ երեխու։ Պապիկը դժվար։ Պապիկ։ Ով չի։ Տաղանդա շատ մի երեխա։ Հա, շատ։ Հալստան, այս ոնց վրա է մեռել շատը։ Կարտոշկին լավ։ Չգիտեմ, ժողովուրդ, երևի ինձ քաղաքում ապրելուց այդ լռությունը այնքան է պակասում։ Ես ինքս ինձնով շատ ակտիվ մարդ եմ, ես էքստրովերտ եմ, ասենց արագ-արագ խոսամ, բարձր-բարձր ծիծաղեմ, բայց իմ ուղեղը աղմուկից ուղղակի թմրում է։ Իսկ ստեղ այդ աղմուկը չկա։ Ճիշտ է, տան շատ երեխեք կան, բայց այդ չի էլի, նայեք։ Լսեցիք։ Ճիշտ է, ձայն չկա։ Ամենահրաշք բանն է երևի անաղմուկ տեղում ապրելը։ Գժվեմ գամ գյուղում ապրեմ։ Հա, բայց ինձ մի հատ բան ա էլի պակասում։ Ծովն այ ջուր։ Այ որ տաք լինի, ծովով լինի ու գյուղի իդեալական, իդեալական։ Այստեղ հա պապի։ Այսօր ինքը ինչ ուզի երեք արի։ Հոպարն էթմա ձիուն բերի։ Գետաս պետա։ Ա, հա, Դա հերու չի։ հա։ Գնում ենք ձիուկների մոտ։ Կանասում դերին կերակրեմ, կարաս է։ Հա։ Շատ հետաքրքիր է։ Երեխեք։ Բարև ձեզ։ Ցնդում եմ։ Խազուկներ ունեք, ես չգիտեի որ խազուկներ ունեք։ Ձագերը ունեք։ Վախամա։ Եստերից նկարի։ Սիրուն է երևա։ Քիթը մի բռնի։ Գնա է վերևն է նկարի։ Է մեծերին նկարի։ Ով կա աստեղ։ Օր, էլի խոս։ Հրթուկը։ Մտերա։ Գիտեք, չէ, իմ ամենասիրած կենդանին կովն է։ Ուզես կաքես։ Չէ, վեր։ Հələ ձագերին, երեխեք։ Աչ լսում։ Այ, բայց հոտ ուժեղ էր։ Էդ որ միջարուկներ։ Ես։ Էդ դու ես, արի ստեղ դե։ Արի ստեղ, արի ստեղ։ Անկարգ ես դու։ Մանվելիկներ է տենց անում։ Հա։ Մենք մի հատ շուն ունենք, Մենք Աղվանի մեկ է Մանվելի համար շունը հեծնելու կենդանի է, չէ՞։ Երեխեք, չգիտեմ, պաշտում եմ ես կով։ Ժողովուրդ, ինչ սիրուն կովիկներ են։ Ես որոշել եմ, где-то մի 10 տարի եմ ինձ ժամանակ տվել։ Այդ կարելի է էլի։ Կով պահեմ, կովուձի, ոնց ուզում։ Բայց իմ կովը չի կթվելու։ Ես դա հիմիկվանից ասում Որ հարկում։ եմ։ Ես զգուշացնում։ Ցուլ Չէ, եկալ։ դա։ Ցուլ եկալ։ Չէ, ցուլից վախում եմ։ Մարուտես։ Յակարով հիվանդներին կարելի է։ Այո։ Նստի կեր, Վինի Պուխ, սաղ կեր։ Մի բան կա կեր։ Ես 3 լիտր տանում եմ, 3 լիտր է տանում եմ։ Երեխեք նոր նստեցինք, ինչպես տեսաք, համով համով չայ խմեցի, հացում մեղր կերա, ես ընդհանրապես մեղր չեմ ուտում, բայց կերա։ Այսօրվա օրը կարող ենք համարել ավարտված, գնանք քնենք։ Ճիշտ է, այսօր արդեն մի 7 անգամ քնել, բայց էլի կարամ քնեմ, ես պրոբլեմ չունեմ այդպես բաների հետ։ Так что встретимся վաղը։ Եղեք, պատրաստեցի շքեղած, հա։ Հիմա գնում ենք պապիիս հետ մատուռ։ Գալիս է Ծովինարը։ Գալիս է։ Գնացինք։ Այնա գտել ես։ Տեղը գտար։ Ես մասնագետ եմ դրում։ Չէ, տալիս եմ ոնց որ մտի, որ համը զգա։ Իսկական։ Այո, այսի հա։ Այս մոշին ես ասում եմ այո։ Բա էսի ուտելու մուշ է էսի։ Քողցրո։ Էդի այդ ինձ պահի, ես կտամ վրաց։ Լավ, պահեմ։ Զգացիր համը։ Ո, վերջն է։ Մեծ հələ թթվաշություն կա, ինչ all inclusive սպասարկում է։ Սենց լավ արախ կարելի է ստա։ Շուկայում սենց մոշ չես կարող առնես ուտես։ Էսի չէ, էսի թթու կլինի։ Ասում է, որովհետև ես հասածներն եմ քաղել։ Ասում է, խիա իմը թթու կոնը քաղցը։ Բայց շատ քաղցր։ Նա գնացի խակերը պրճոկիր եկա։ Ինչքան տերնում եմ, Երեխեք վերջն է։ Այո։ Հաշվի քաղել ես։ Մի հատ ջուր վեդրով եկալ եմ իջնեմ ձորը։ Հա, էլի։ Էս ախ քաղցր է։ Տատը տտես թթու բանը շատ է սիրում։ Երեխեք ինչ հոգատար եք։ Երեխեք, էսի ես որպես փոքր ախպեր ունեցող այս երգն է հիշացնում են. Old MacDonald had a farm, E-I-E-I-O։ Վախ աման, չէի տեսել։ Բարև ձեզ։ Երեխեք, ես և դիքերը չենք սիրում իրար, մենք համապատասխան չենք իրար։ Հələ ստեղ։ Աստված։ Այնտեղից եկանք։ Ես առողջություն չունեմ այդքան։ Ես ինչ, ես մեծ կին եմ։ Չեմ ձգի։ Ջուր կար այստեղ։ Ուր է։ Չգտանք։ Ոնց է այս բանը, տոպրակի մեջ։ Ոյ։ Սրանք տանում են, հալեցնում են ու նորից մամար են սարքում։ Ժողովուրդ, մենք հոգնեցի, մինչև գնացինք եկանք, սատկել ենք ճռ արևին, բայց ոչինչ, գնացինք, լավ էր, մտանք եկեղեցի, մոմ վառեցինք։ Հեսա մինչև հացը պատրաստ լինի, պոռկեմ, մի քիչ հանգստանամ, լիքը մոնտաժ ունեմ անելու, մոնտաժներս կանեմ։ Հագեցած է, չէ՞, օրս երեխեք։ Պատրաստում ենք ձուկ։ Պատրաստում ենք, չէ՞, էլի պատրաստում եմ։ Ես նայում եմ երեխեք։ Հաց ուտելուց հետո вообще աչքերս կուլ գնում, բայց երեխեքը մի 700 անգամ արդեն հանեցին քնից ես։ Ինձ թվում է դա զնակ, պետք չի քնել։ Հելանք։ Գնում ենք խանութ։ Կատարեցինք մեր գնումները։ Գոհ ես։ Կարևոր ինքը գոհ է։ Գնացինք հետ տուն։ Երեխեք, իմ հետևորդուհիները այստեղ էլ են եկել։ Նայեք, իմ համար ինչ սիրուն ծաղիկներ են բերել։ Մերսի ձեզ շատ։ Շատ պուպսիկ էիք դուք։ Երեխեք, ես չգիտեմ նոր ինչ միլատայի դոզա ես ստացա, բայց ինչքան մարդ կարա նրբանկատ լինի, ինչքան մարդ կարա սենց մուա լինի, որ տենց բան անի։ Օրինակ, ես вообще մտքովս չէի անցնում, սենց նստած եմ աստիճաններին իմ համար շատ գեղեցկագույն տեսակ։ Այդ գեղեցկագույն աչոնիկները բերեցին, ինձ ծաղիկներ նվիրեցին։ Չգիտեմ։ Շատ, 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 շատ երջանկացրել եք դուք ինձ, իմացեք։ Սենց ձեզ լիքը սրտիկներ եմ ուղարկում ու լիքը պաչիկներ, ճիշտ է, մենք իրար հետ սենց փաթաթվեցինք, լիքը նկարվեցինք բան, բայց ինձ թվում է դա բավարար չէր։ Չգիտեմ։ Շնորհակալ եմ շատ։ Դուք աշխարհի ամենա, ամենա, ամենալավ հետևորդներն եք, պաշտում եմ ձեզ։ Ուրեմն հենց դու էլ կասես հիմա ուր ենք գնում։ Հա։ Հա, ուր ենք գնում։ Մենք հիմա գնում ենք Քյալաբերի սուրբը։ Այնտեղ կտենաս, պատմություն էլ ունի, ուղղակի ես այդ պատմությունը լավ չգիտեմ։ Հասիկից կասեմ, Okay։ պատմությունը։ Okay։ Okay։ Այդտեղ ինչ որ մարդ է կախվել, ինչ որ բան է։ Լուրջ։ Հա։ Հա, լավ, հələ քո պատմությունը մի պատմի, քո լավը չի։ Գնացինք։ Անում իշտա։ Եք դիք չեմ կամ հելնես։ Ոյ, որա։ Կոստվեցիր։ Всё։ Շնորհակալ սալամ։ Շնորհակալություն հրողներին։ Ոյ, երեխեք, եսի ճամփա չէր։ Ես չգիտեմ ինչ էր։ Սատկեցի։ Ասենք ընդամենը այսօր ամբողջ օրը 10,000 քայլ եմ արել, բայց այնքան հոգնած եմ, այնքան հոգնած եմ, ասենք տրաքում եմ։ Ճանապարհը սենց, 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 հա, ավելի շատ եմ էներգիա ծախսում։ Հեսա գնամ տուն, էլի քնեմ։ Մի հատ խնդրում եմ լռություն զգացեք։ Մենակ երեխեքի ձենն ա գալիս, բայց աղմուկ չկա, ժողովուրդ։ Ես ոնց էի կարոտել սենց հանգստությանը։ Դուք չեք պատկերացնի ինչ տիպի եմ անջատել ներվերս։ Ոչ չեմ պատկերացնում ինչ պետք ա լինի, որ ես ներվայնանամ հիմա։ Հանգիստ, խաղաղ, անջատել լռվել եմ, անջատած։ Հələ եղունգները բեր, մի հատ ցույց տանք։ Աղջի դե լավ էլ էս ինչ եղունգները։ Էս ինչ ա։ Տեսա՞ր։ Ինչքան ես գնահատում։ Արուսիկն է սա։ Արուսիկը սարքել է, ես ներկել եմ, խմբակային աշխատանք։ Այսօր մեր վերջին օրն է, պատրաստվենք, որ հետ ենք գնում Երևան։ Երևան է թաս։ Ինչ անել։ Ապրեմ։ Ստե ապրել։ Ստե չեմ կարա ես ապրեմ։ Է։ Որտեղ ապրեմ։ Ստե, մեր տունը։ Որ ինձ ամեն օր գոռոցով հանես քնից։ Ամեն օր գոռաս լացես, ես քնիցս հելնեմ։ Պամոդաները ինչ։ Շատ թեթև ենք անում այսօր մեր մեյքափը, որովհետև ես ճանապարհներին քնում եմ, ինչպես արդեն հասկացել եք։ Դրա համար պետք է նենց բան անել, որ չլղոզվի էլի երեսս։ Սաղ գործես մնացել կուտակվել է, բայց նենց հավես ա ստեղ հանգիստ, բայց ոչինչ, գնում ենք աշխատելու, պետք է աշխատենք, չէ՞։ Չէ՞։ Լիքը նկարաններ ունեմ կուտակած։ Ասեմ 2 ժամից երևի դուրս են գալի, 2-3 ժամից։ Գնամ սաղանեմ։ Բարև, Հավանիկ։ Ինչ հետաքրքրագույն է, չէ՞։ Երեխեք, գիտեմ, որ կարող է այլ վլոգ էիք ինձնից ակնկալում, բայց իմ ունեցածը սա է։ Ես շատ քնում եմ, հիմնականում ուտելու մասին եմ խոսում։ Կներեք ամենայն դեպս։ Բայց ես փորձեցի ձեզ փոխանցեմ մաքսիմալ այստեղի հավես vibe-ը։ Չգիտեմ, ստացվել է թե չէ։ Ամենայն դեպս ես հանգստացա, կարևորը։ Համ էլ այ քեզ բան, image-ն է, ինչ կուզեմ կնկարեմ։ Լավ եմ անում։ Երեխեք, այսպիսի նվեր ստացանք մենք։ Գնացինք տուն։ Մենք արդեն հասանք Երևան։ Այս անգամվա վլոգը այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք։